արդեն հաստատել ենք եւ նշել, որ անվտանգության խորհրդի հայտարած կորուստների շրջանակում 207-ի շրջանակում։ Այ այդ հարցին էլի հիմա հաջողվել է վերացնել ադրբեջանական խմբերին, թե ինչպես գլխավոր շտաբի պետներ ասել, սպասում եք, որ իրենց պաշարները վերջանան, իրենք ինքնուրույն հետ գնան։ Գլխավոր շտաբի պետի առաջնագծի վերաբերյալ ներկայացած ներկայացած իրավիճակից հետո իրադրության որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Շրջապատման մեջ են շատ դիրքային կորուստներ ունեն, տարածքային կորուստներ կան։ Բոլոր տեսակի ճշգրտման աշխատանքներ են իրականացվում, եւ նյութական եւ այլ կորուստների ճշգրտման աշխատանքներ են իրականացվում, այդ աշխատանքների արժեք ավարտին պաշտպանության նախարարությունը ամբողջ տեղեկատվություն կտրամադրի։ Շնորհակալ ենք շրջապակված մնալ իրենք դեր ջերմուկի ուղղությամբ։ Արդեն նշեցի, որ գլխավոր շտաբի պետի իրադրության ներկայացումից հետո որևէ փոփոխություն իրադրության չկա։ Իսկ գերճշգրիտ տվյալներ եք ասել, պետք է լինեն նոր զոհվածների անուններ հրապարակվել։ Մենք տեսանք, որ Եռաբլուր զինվորական պանթեոնում արդեն 20-ից ավելի կամ գուցե մոտ 20 արդեն հուղարկավորված, նաև Հանրապետության տարբեր մարզերում, այդվում Երևան քաղաքում հուղարկավորված զինծառայողներ ունենք, այսինքն գերճշգրիտ տվյալներով հարազատներին հանձնվել է։ Ինչու՞ մինչև այս պահը չի հրապարակում զոհերի անունները, բացի 1-2 դրվագներից, որոնք հերոսական նաև պատումներով կնան հրապարակում։ Նախարարությունը երբեք չի ասել, որ չի հրապարակելու, մենք ասել ենք, որ առաջնորդվում ենք միայն ճշգրիտ անսխալական տեղեկատվություն։ Այո, ասել հայտնի է, ինչու՞ չի հրապարակվում։ Հրապարակվում են բոլոր ամանացուկները, հրապարակվում են միայն վերջնական ճշգրտումից հետո։ Դուք ինչո՞ւ ռազմական իդրության մասին ինչ կարող եք ասել սահմանային, երևի դուք եք նկատում, տագնապը հասել է Երևան, երբ այնը հայտարարեց ապաստարանը։